artasanum en bardere yerkum en. Խնդրում եմ բարդերին չխառնել հիմիկվա աստվերի հետ, որոնք մեր ասած զառանցում են, ոչ բարդեր, բարդ չկա։ Երկը ուրեմն բարեր շարքից է, նվիրվում է Արևշատ Ավագյանին, կոչվում է հնարավոր, մի բար ինչքան կարող է փոխել, ես միշտ փոքրիկ օրինակ եմ, դու երկու տար, դու հասարակ մի դերանում, էշ, միանգամից փոխվում ա չէ, երկը կոչվում է հնարավոր է, հնարավոր է, որ գիշերը երազները վերջանան, և շնիկը, որ հաչում է, պարզվի շուն է բանական, ուղարված համակարգիչը շատ խելոք է քեզանից, իսկ վերում հարարիչը սպասելիք չունի մեզնից, հնարավոր է, որ մեր սերը երբեք վերջը չունենա, և խաչի վրա ընտրյալը դոք մի քիչ հանգստանա, ուշաշնան մրսած անձրևը տակ ուշեր պարքևի, և վերջի մեկնող գնացքը այս անգամ ես չսպասի, հնարավոր է, հնարավոր է, քո երազը կատարողը մեղավոր է, թշնամինքը, որ պարտվում է քեզ սիրով է, հատուցումը, հնարավոր է, հնարավոր է, հնարավոր է, որ ճամփան այս, որ անցնում ենք, անցավոր է, և այս կյանքը, որ ապրում ենք, անցավոր է, և պատիժը, հնարավոր է, հնարավոր է, հնարավոր է, որ լուսինը մի օր էլ չբարձրանա, և աղջիկում սպասում ես այս շաբաթը ուշանա, վաղուց վանցած բաները դու մի օր հանկարծ հիշես, մորանաս տանջող ցավերդ կորցնես ու չտխրես, հնարավոր է, որ քո բախտը ճակատից չկարդացրի, և բոլոր բարի գործերը պարտքերի տակ գրանցվի, ուտիկին հաջողությունը էլ այն համը չունենա, իսկ փրկիչը ում սպասելս մինչը վերջը չերևա, հնարավոր է, հնարավոր է, որ խմածդ բալասանը թունավոր է, և վերջին այս մի ամպույրդ կեղծավոր է, և դու ուդանես, հնարավոր է, հնարավոր է, հնարավոր է, որ սուր գիրկն էլի վերջո գրավոր է, և եկո նոր մարկարեն լոգ միավոր է, և բարի է, հնարավոր է, հնարավոր է, հնարավոր է, որ գիշերը երազներդ վերջանա, և շնիկդ, որ հաչում է, պարզվի շուն է բանական, ուղարված համակարգիչդ շատ խելոք է քեզանից, իսկ վերում արարիչը սպասելիք չունի մեզնից, հնարավոր է,